Բարի լույս իմ շատ սիրելի հետևորդներ ջան, թող բարի լույսը իր հետ բերի ջերմություն, խաղաղություն, օրհնություն, Աստծո սերը և ամենակարևորը առողջություն։ Այս գեղեցիկ ծաղիկներով էլ սկսում եմ այսօրվա տեսանյութը։ Այսօր մեզ մոտ այսպիսի մռայլ, քամոտ, մի փոքր էլ սառնոտ եղանակ է, բայց դա մեզ չի խանգարում, որ մենք մեկս մեկին լավ, բարի, ջերմ խոսքեր ասենք, բարին կամենանք։ Եղեք միշտ բարի, իմ բարի, չքնաղ, սիրուն հետևորդներ ջան։ Սիրում եմ ձեզ բոլորիդ։ Այս գեղեցկությամբ էլ սկսում ենք նոր տեսանյութ։ Ինչքան իմ սրտում բարություն, սեր, ջերմություն կա, սիրով փոխանցում եմ բոլորիդ իմ սեր և բարի հետևորդներ ջան ու ջան։ Կուկուռուզ ունենք 2 հատ, մեր հարևանուհին է տվել, դնեմ եփի։ Փոքր էլ ջուրա լացնեմ։ Սա վռած կեփի, քիչ եմ լցնում ջուրը, որովհետև շուտ կեփի, մի քիչ էլ, մի անգամից հենց վրան էլ լցնում եմ։ Գազ օջախը վառեմ, դնեմ թող եփվի։ Դեմքով ողջունում եմ ձեզ, վայ Մարինե ջան, արթնացել ես։ Ինչ ես այդքան շուտ արթնացել, բալաս։ Ախ ինձ ինչ պետք է օգնես, ես էլ ասեմ մի քիչ հետևորդների հետ խոսամ, մաքրեմ, գնամ կոֆե դնեմ, որ արթնացել ես, լավ, ապրես, որ դրել ես։ Այստեղ դիր լցրու, ապրես իմ աղջիկ։ Քունդ չի տանում։ Կուկուռուզը մեր համար ես եկել։ Կուկուռուզը, հա ազիզ ջան։ Գնա բեր, լվացվել ես։ Օգրիմ աղջիկը, կոֆեն պատրաստ է, սիրելի հետևորդներ ջան։ Այստեղ որ դնեմ, քամի է։ Հիմա, ահա, ապրես։ Այստեղ դնեմ, սիրելիներս։ Ձեզ հետ միասին սերով, սիրով մաքրեմ բազուկի տերևները։ Հələ կուկուռուզն էլ փորձենք, սիրելի հետևորդներ ջան, աղարել ես Մարինե ջան։ Հա։ Հալոտաս։ Ինչի։ Այն համը չուն դուք եք Մարինե ջան, ես վերցրու, ես աղամանը դիր։ Դեռ հասած չի։ Մի քանի օրից նոր կհասնի։ Կոֆեն խմեմ, սիրուններիս, ջանիկներիս հետ միասին ձեր հալի քեֆը հարցնեմ, ինչպես եք սիրելիներս։ Հույսով եմ լավ եք, ես էլ եմ լավ, տրամադրությունս բարձր, աշխատանքային, եփել թափելով եմ զբաղված, պահածոյացնում եմ, մարինադ պետք է պատրաստեմ սիրելիներս, բոլորս էլ այդ գործին ենք, այս սեզոնին։ Մեզ մոտ արդեն են, որ ասում են, աշնան հոտ է գալիս։ Օգոստոսի վերջն արդեն լրիվ բերքահավաքը կանենք, լրիվ, արդեն չորանում են բույսերը, արդեն տումանն է տալիս բույսերին, այստեղ շուտ է աշունը գալիս, դրա համար ինչ ունենք, հիմա ամբարում ենք, պատրաստում ենք, ամեն մեկից քիչ-քիչ, սարցախցիկ եմ դնում սիրելի հետևորդներ ջան, որ ունենանք, մի օր էլ
բազուկի տերև կխաշենք, թլավով կուտենք, մի օր բադրջանը կբացենք, պատրաստենք, թող լինի, հա։ Մարինկայիս ամենասիրածած կերակուրն է պուրեն կարտոֆիլով, թթու վարունգով, այն էլ ուղիղները, թարմ վարունգներն էլ է ուղիղները ուտում։ Մի քիչ թեք եղավ չուտում։ Անցնեմ գործի, դեր տարաները պետք է լվանամ, մարինատի, ռեհանը պետք է լվանամ, այս տերևների մասը, որը որ շատ ցեցոտ է եւ երկար չեմ դնելու, հետևորդներ ջան։ Հիմա տեսեք ինչ եմ անելու, այսինքն հավասարաչափ եմ դնելու, հավասար, որը երկար է, կտրելու եմ։ Տեսեք, օրինակ սա պետք չի որ դնեմ։ Թեթև կխաշեմ, կթողնեմ կսառին, նորից վակումի ապարատով վակում կանենք։ Մարինե ջան, դու այդ ափսեն ու իմ կոֆեի բաժակը վերցրու Ազիզ ջան։ Ուրեմն սիրելի հետևորդներ ջան, ինչ եմ ուզում ասեմ, երեք ինձ շատ ջղայնացրել է Մարինեն, զարմանում է, թե ինչ է արել, ինչ առումով։ Ուրեմն որ մեկ-մեկ նստում եմ, մանավանդ ձմռան ամիսներին, կիսվում եմ թոռներիս հետ, պատմում եմ իմ կյանքից, իմ երեխաների կյանքից, պատմել եմ, թե ինչպես եմ ամուսնացել, ոնց եմ ամուսնացել, երեք նստել են, որ ասում են հոգուս հետ են խաղում, տատի պատմի, տատի այդ մի բանը լավ չես պատմի, այ բալա ջան, ինչ պատմեմ, ինչ գիտեմ պատմում եմ, չէ, մի քիչ պատմեմ, այդ հորներս էլ են այդպես, գիտեք, սիրելի հետևորդներ ջան, որ գալիս են կամ ես եմ գնում, տատի մի քիչ բան պատմի, երեխային հետաքրքիր են, չէ, որ միշտ ասում եմ մեր օրոք, մեր ժամանակներում այդպիսի շատ չդատեք, սրանք չեմ ուզում դնեմ, սիրելի հետևորդներ ջան, լղկվում են, իրոք, ավելի լավ է, մի փոքր տեսեք, թողում եմ, այսպես ավելի լավ է։ Բա Գարուշի կսերեք, պատմի, ահագին պատմեցի երեխաներիս մասին, երեխաներիս մանկության, իրանց հետաքրքիր է, չէ, իրենց հայրիկի մանկությունը, ինչ կա պատմում եմ, ասում եմ, իմ երեխաների մանկությունից, մեր ժամանակներից եմ մի քիչ ծանոթացնում, չնայած իրենց օրինակ երեխա կա հետաքրքիր չի, չէ, բայց իմ թոռներին հետաքրքիր է, գիտես, որ գալիս են կամ հենց Մարինկաս, Գարուշիկս, մյուս թոռներս միշտ ասում են տատի մի քիչ պատմություն պատմի, գիտես տատիկները միշտ էլ պատմություն պատմում են, չէ, մեր ժամանակներում մեր տատիկները մեզ հեքիաթներ էլ են պատմել, հիմա արդեն սիրելիները զարգացած դարում ենք ապրում, բայց իմ թոռներին շատ հետաքրքիր է, ես այնքան ուրախանում եմ, որ իրենք հետաքրքրված են իրենց պապայի, մամայի մանկությունից, թե ես ոնց եմ հանդիպել պապիկին, ոնց եմ ամուսնացել, մի ծիծաղում եմ, որ պատմում եմ սիրելիներս, չեք պատկերացնի իմ այդ հուզմունքը, իրենց ուրախությունը, հիշում եմ և հուզվում եմ, իրենք էլ ուրախանում են, մի ծիծաղում են, մինչև հələ դեռ ծիծաղում է, բա, ասա տատիկը ոնց է ամուսնացել, ծիծաղում են, որ պատմում ասում են, յա տատի տենց բան եկա, չես սիրահարվել, ասում եմ չէ, բա, ճիշտ է Մարինե ջան, հետաքրքիր է քեզ, որտեղ, այսօր էլ այ բալա ջան, նայ, մաման այդքան մշակել է պապայի հետ, ցանել են, այդքան տանջվել են, գիտես ամիսներ շարունակ այս բերքի համար, տանջվել են սիրելիներս, աշխատանք է դա, ոնց կարամ թողեմ, գնամ ման գալու Մարինեիս հետ, կգնանք վաղը, մյուս օր, անպայման Մարինե ջան, ուզում ենք քաղաք գնանք, այնտեղ գեղեցիկ շատրվաններ կա, մի քիչ կնստենք Մարինկայիս հետ, պաղպաղակ կուտենք, որ տատին չի կարելի, բայց տատին իրեն թույլ կտա մի հատ կուտի, ոչինչ,
Հիմա սիրելիներս ձեզ ասեմ, կհանդիպենք քիչ հետո, տեսնենք թե որտեղ ենք հանդիպելու, մաքրեմ, վերջացնեմ, երևի լվանալու ընթացքում կհանդիպենք։ Լվացած տարաները դրել եմ ջեռոցը, սառը ջեռոցը, հիմա ջեռոցը կմիացնեմ, միացրեցի և 150 աստիճանի տակ, բավական է, կթողնեմ այնքան մինչև չորանա, ծածկում եմ, վերջ, չորանա կհանեմ, բազուկն էլ մաքրեցի, վերջացրեցի, հիմա լվանամ, որ խաշեմ։ Հիմա մեկ-մեկ այսել հոսող ջրի տակ լավ կլվանամ։ Մեկնաբանությունների բաժնում գրեք, հետևորդներ ջան, դուք ձմռան համար դնում եք բազուկի այս տերևները, ճավը, մենք ճավ ենք ասում արտաշարցիներս։ Համով է լինում ձմռանը, բերնափոխ է էլի, որ հանես մի օր լոբի, մի օր սա, մի օր նա, հլը կգրեք, դնում եք, լավ ստացվում է, թե ոչ ձեզ մոտ։ Ես ճիշտն ասած առաջի անգամ եմ դնելու սառցախցիկ, որովհետև աղջիկս դրել է, մեկ անգամ իրենց տանը կերել եմ և իմ դուրը շատ է եկել։ Որոշեցի այս տարի, ինչու չէ, սառցախցիկը ունենք, պատրաստեմ դնեմ, բազուկը կա, սառցախցիկը կա, դժվարություն չի ինձ համար պատրաստելը։ Տեսնում եք, ես հողամասում ոչինչ չեմ անում, չեն թողնում, բայց ամբողջ տնային հոգսը, գործը, ճաշը, պատրաստելը, լվանալը, թափելը իմ վրա է, սիրելիներս։ Տան աշխատանքն էլ է, չէ, մեծ գործ, մեծ աշխատանք, որ անում եմ ամբողջ օրը այս սեզոնին մանավանդ, ամբողջ օրը փակելու, պատրաստելու մեջ եմ։ Ես էլ այս տեսակ եմ օգնում, հողամասում չեմ կարողանում, բայց օգնում եմ խոհանոցում և տարաներ եմ փակում, ճաշ եմ պատրաստում, հետևորդներ ջան ու ջան։ Այս եմ սիրուն, մաքրել եմ, հավասար կտրել եմ, շատ տերևոտը չեմ դրել, որ չլխկվի։ Վայ, կիսուրս բա ինչ գործ էր անում, հետևորդներ ջան, ինչ գործ էր անում, մաքրամաքուր, պլպլան, պլպլացնում էր, ամեն ինչը, ինչ գործ անում էր, պլպլում էր մանավանդ լվացքն ու կարկտանը։ Լուսահոգիս կիսուրս, թող հոգին լույսերի մեջ մնա, իրենց քուրայում հանգչեն խաղաղությամբ մեր մեծերը, մեր հանգուցյալները, ես միշտ հիշում եմ իրենց, թե մայրիկիս, թե սկիսուրիս, թե հորաքրոջս, բոլորին, կարոտում ենք սիրելիներս, իրենց տեղը շատ է երևում, իրենց խորհուրդների կարիքն էլ ունենք։ Ահա, այս եմ, լվանամ, հերթով կշարեմ, կհանդիպենք սիրելիներս։ Լվացի, վերջացրեցի, դասավորեցի, հիմա ջուրը եռա, միասին արդեն խաշենք։ Գազօջախի վրա դրված կաթսայով ջուրը արդեն եռած, հիմա պետք է բազուկները խաշեմ, աղ չեմ լցնում եռման ջրի մեջ, բայց հիշում եք մեր կիսուրները, մայրիկները, տատիկները, որ թթու էին պատրաստում ճավից, ճավը խաշում էին,
հանում, փռում էին սինի մեջ, կլինկորի վրա, աղ էին ցանում, որ չսևանա։ Քանի որ ես դնելու եմ սառցախցիկը, աղ չեմ ցանում։ Սառը ջրի մեջ եմ լցնելու, ջրի մեջ էլ սառույց եմ գցել, սիրելի հետևորդներ ջան։ Առանց աղի ավելի լավ կմնա սառցախցիկում, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Մեկնաբանություններում գրեք, աղով կարելի է անել, թե ոչ։ Սիրով կպատասխանեմ և սիրով կընդունեմ ձեր կարծիքը։ Արդեն անցավ 2 րոպե, թեթև խաշվել է, տեսեք, գույնը կանանչ, լավ մնաց, սառույցի ջրի մեջ եմ լցնում, որպեսզի եռը կանգնի, լոբու նման, հետևորդներ ջան, ոնց որ լոբին, առանց աղի, աղ չեմ լցրել, ջրի մեջ։ Հիմա մնացածը կլցնեմ, քիչ եմ լցնում, որ ավելի արագ ստացվի և ավելի լավ ստացվի, որ շատ լցնեմ, տակի մասը կարող է ավելի շատ թուլանալ, վերևի մասը մնալ կոպիտ, դրա համար ես քիչ կլցնեմ, շուռ կտամ, ամեն ինչն էլ ձմռանը շատ համով է լինում, հիմա սա էլ այսինչ կհանեմ, կլցնեմ քամիչի մեջ, թող քամվի, ջուրը նորից կթափեմ, կփոխեմ, նույն ջրի մեջ չեմ լցնելու, ահագին էլ սառույց եմ դրել սառցախցիկը, սառույց ունեմ, նորից սառույց կլցնեմ, մեր ծորակի ջուրն էլ շատ սառն է։ Հիմա մնացածը, սիրելի հետևորդներ, կադրից դուրս։ Խաշելուց հետո լցրել եմ ցանցի մեջ, մի հատ էլ ցնցուղ եմ պահում, նորից սառեցնելու համար, թողնեմ լավ կքամվի, երեկոյան վակուում կանենք։ Եմ լոլիկները, համ մանրն է, համ էլ խոշորը, հիմա ասենց կլցնեմ, խոշորները կլցնեմ այս թասի մեջ, մանրներն էլ այս դեղին ամանի մեջ։ Հələ ինչքան էլ այստեղ ալախառը կանանչ և կարմիր կա։ Կարմիրները մի կողմի եմ շարում, իսկ սենց ալախառ ենք ասում մենք, կանանչ ու ռոզվին մի կողմի վրա։ Համ էլ արդեն տարայի մեջ շարելուն հեշտ կլինի։ Տեսեք ինչ ընտիր է, ընտիր։ Ինչ պատրաստում ենք, սիրելիներս, դուք էլ ինձ հետ պատրաստում եք, միայն աշխարհում խաղաղություն լինի, առողջ լինենք, ոչ մի պատերազմներ չլինեն, Աստված բոլորիս առողջություն տա, ինչ պատրաստում ենք ձմռանը անուշ վայելենք, միայն դա եմ ուզում, ցանկանում եմ, որ աշխարհով մեկ խաղաղությունը լինի, որ խաղաղություն լինի, առողջություն լինի, ամեն ինչն էլ կունենանք, մենք ենք առնողը, աշխատող, հələ այս պամիդորին տեսեք, ինչքան հետաքրքիր է, շատ տարբեր սորտեր ունենք, սիրելի հետևորդներ ջան, տարբեր, նայեք, այստեղ այսպիսի պամիդորներն են, կարմիր սև,
Հերթով առանձնացնում եմ, որ հեշտ լինի շարելուց։ Արդեն շարելը գիտեք, որ Մանիկն է շարելու։ Սիրով ցույց կտանք։ Գույնավորները լցնեմ, նոր մանրները, չերիները, դեղինները կլցնեմ դեղին թասի մեջ։ Շատ իսկականն է, սեղանի համար բացես տոնական օրերին, նոր տարին, ծնունդ, մի խոսքով։ Մենք ուտենք, վայելենք, մեր չարչարանքի արդյունքն է, հարսիս, որդուս, ամուսնուս, իմ, մեր ստեղծածն է, մեր մշակածն է, առողջ լինենք, խաղաղ երկնքի տակ ուտենք։ Հիմա լվանամ, սիրելի հետևորդներ ջան, այս տեսականին, մյուսը արդեն կմիանամ։ Հետևորդներ ջան, 3 տեսակի լոլիկները լվացի, մարինատի համար վերջացրեցի։ Դնեմ մի կողմ և մանր չերիները, կանաչ մանր լոլիկները լվանամ։ Կադրից դուրս լվացի, վերջացրեցի կարմիր դեղին չերի լոլիկները և առանձնացրել եմ կանաչ լոլիկները։ Հետևորդներ ջան, կադրից դուրս նաև սխտորը կմաքրեմ, կլվանամ և դափնու տերևը կլվանամ։ Արդեն Մանիկը կգա, շարելը ընթացքը ցույց կտամ։ Հիմա ձեզ ասեմ, կհանդիպենք։ Իսկ հիմա հերթը հասավ, որ լոլիկները լվացած լցնենք տարաների մեջ։ Մանիկը լցրեց 2 կիլոնոց տարայի մեջ սխտոր մի 4 հատ, կտրտած, դափնու տերև, կիսաչոր սամիտ։ Մեզ մոտ կիսաչոր է, չորն էլ կլինի։ Կիսաչորի համը ավելի համեղ է, սիրելի հետևորդներ ջան, նեխոր և մի քանի հատ էլ դուշիստի պերեց ու մանր երկգույնանի լոլիկները։ Հիմա սիրով հետևեք և ուշադիր տեսեք, թե մենք ոնց ենք պատրաստում։ Քայլ առ քայլ ցույց եմ տալիս։ Как разлюдено. Արդեն սկսում է արդեն վակուում անել։ Համ մեջի լրիվ ջրային մասն է հանում, համ էլ վակուում է լինում, տեսեք ինչ լավ վակուում է անում։ Հերմետիկ փակվում է, էլ ոչ համ կտա սառցախցիկը, ոչ էլ հոտ կգա, տեսեք ոնց է ջուրը հանում, նայեք, տեսեք, շատ լավ ապարատ է։ Ռուզանա ջան, քեզ ուղարկել եմ արտիկուլը և Վերոնիկան էլ էր ուզել, ուղարկել եմ։ Ցանկացողներին կարող եմ ուղարկել, շատ լավ ապարատ է, շատ, իրոք գովելի է։ Ինչ լավ ընտիր վակուում արեց, ստացվեց 2 պակետ։ Սկսում եմ արդեն պամիդորի մարինատը պատրաստել։ Վերցնում եմ 1 դափնու տերև, 2 հատ, մի փոքր նեխուր, շատ քիչ, պամիդորի մարինատի մեջ շատ քիչ են լցնում, դուշիստի պերեց, 3-4 հատ հատակին եմ դնում, ես թող մնա, որ չխառնեմ, սխտոր, մի փոքր զոնթիկ, տակի մասը, սա հերիք է և լցնում եմ
լոլիկները։ Խառը, համ կարմիրը, համ դեղինը, այսինքն իրար տալով, որ լավ շատ լցվի, հավասարաչափ, ազատ տեղ չմնա։ Էլ վերևը մեջտեղը չենք դնում, ոչինչ։ Մենակ տակի մասը համի համար։ Մի օր էլ պատրաստելու եմ ուրիշ տարբերակով։ Շատ համեղ տարբերակ է։ Տեսեք, լավրորի լիստ, նեխուր, քյարավուզ, սև դուշիստի պերեց և սխտոր։ Հիմա, սիրելիներս, մեկ տարան ձեզ սիրով ցույց տվեցի, մնացածը կլցնեմ, արդեն վարունգն էլ կլցնի Մանիկը։ Ես չեմ կարող վարունգը լցնել, որովհետև ասեցի ձեռքերս, որ հանում եմ տարայից, այս մասերս ցավում է։ Հիմա սա հենց այսպես էլ թողելու եմ։ Պամիդորները ես կլցնեմ, վարունգն է Մանիկը։ 3 լիտրանոց տարայի մեջ շարում է մի քիչ խոշոր լոլիկները։ Նույն ձևով տակի մասը լցնում է սխտոր, դափնու տերև, նեխուր, սամիտ, դուշիստի պերեց և պամիդորի վերևի մասը, կոթունի մասը ծակծկում է։ Կարող եք կտրվածք անել։ Դա փոքրիկ կարևորագույն մասնիկն է, որ պետք է կատարենք։ Եթե չծակծկեն, կտրված չանենք, սիրելի հետևորդներ ջան, լոլիկները կառանձնանան կեղևից և տեսքը գեղեցիկ չի լինի։ Համ էլ ծակծկելով սոկը մտնում է մեջը, մարինատի ջուրը։ Հիմա սա էլ շարի, նոր ցույց կտամ, թե քանի տարա եղավ լոլիկները։ Կադրից դուրս 3 հատ 3 լիտրանոցով էլ վարունգ շարեց մարինատի համար։ Մեզ մոտ ընդհանուր ստացվեց 3 հատ 3 լիտրանոց վարունգ, 4 հատ 1 լիտրանոց, 2 հատ 2 լիտրանոց, 1 հատ էլ 3 լիտրանոց լոլիկի մարինատ։ Հիմա ջուրն էլ դրել ենք գազօջախին, որ եռա։ Եռալուց հետո կլցնենք բանկաների մեջ և կծածկենք տաք շորով, մինչև ջուրը սառի։ Սիրելիներս, եռման ջուրը առանց շաքարավազի և առանց աղի, որ լցրեցինք լոլիկների և վարունգի վրա, արդեն սառել է։ Տարաները սառն են։ Հետ եմ դատարկում կաթսան, այդ գործողությունը կատարելու եմ 2 անգամ։ 3-րդ անգամ տարաների մեջ կավելացնեմ շաքարավազը, աղը և էսենցիան, նոր կզակատենք 2 անգամ, նորից եմ ասում, որ ավելի ստույգ լինի, 3-րդ անգամ նոր կփակենք շաքարավազով, աղով և էսենցիայով։ Հիմա ջուրը եռա, նորից կլցնեմ լոլիկների և վարունգի վրա։ Հիմա հետևորդներ ջան, եկել եք ամենակարևոր պահը։ Լցնում ենք շաքարավազ և աղ, 3 լիտրանոց տարայի մեջ լցնում ենք 2 ճաշի գթալ աղ, 2 լիտրանոցի մեջ ճաշի գթալու կես, կապ չունի վարունգ է թե լոլիկ, նույն քանակությամբ ենք ավելացնում։ Լիտրանոց տարայի մեջ լցնում ենք 1 ճաշի գթալ աղ։ Սիրելիներս, 2 անգամ ջուրը եռացրել ենք, դատարկել ենք, 3-րդ անգամ մինչ ջուրը եռա, մենք ավելացնում ենք աղ և շաքարավազ։ Հիմա աղն ենք ավելացնում, հերթով։
լոլիկները վերջացնենք նոր արդեն վարունգները, նույն քանակությամբ էլ 2 ճաշի գթալ 3 լիտրանոց տարային ավելացնում ենք աղ։ Մի գթալ, սա էլ 2 գթալ։ Հիմա շաքարավազը կավելացնենք։ Հիմա ավելացնում ենք շաքարավազը։ 3 լիտրանոց լոլիկի տարայի մեջ լցնում ենք 4 գթալ շաքարավազ։ 2 լիտրանոց տարայի մեջ լոլիկի լցնում ենք 3 ճաշի գթալ շաքարավազ։ 2, սա էլ 3։ 1 լիտրանոց լոլիկի տարայի մեջ լցնում ենք 2 թեթև ճաշի գթալ, սա էլ 2։ Նորից եմ ասում, 1 լիտրանոց լոլիկի տարայի մեջ լցնում ենք 2 թեթև ճաշի գթալ։ Սիրելիներս, մենք պատրաստում ենք մի փոքր քաղցրահամ, առաջվա բուլղարական վարունգների համին։ Հիմա էլ կան այդ վարունգները, վաճառում են, մի քիչ քաղցրահամ։ 3 լիտրանոց վարունգի տարայի մեջ լցնում ենք 5 թեթև ճաշի գթալ շաքարավազ։ Սա էլ 5։ Եվ շաքարավազը աղը մանիկը լցրեց տարաների մեջ, տարաների դատարկված ջուրը արդեն սկսեց ուժեղ եռալ, բլբլթան վիճակով էլ լցնում ենք տարաների մեջ։ Հիմա մի քիչ տեղ կթողնի, որ էսենցիան լցնի։ 3 լիտրանոց տարայի մեջ կլինի վարունգի թե լոլիկի լցնում ենք 1 լիքը ճաշի գթալ 70% էսենցիա։ Հիմա մի քիչ էլ տաք ջուրը կավելացնի, մինչև վերջ լցվի տարան ու կզակատի։ Սիրելիներս, գրել եք, որ շատ սերով եք մեկըդ մեկի նկատմամբ եւ հարգանքով։ Այո, մեկս մեկի նկատմամբ սերով ենք, հարգում ենք մեկս մեկի խոսքը, մեկս մեկի արած գործը։ Եթե չհարգենք, չսիրենք, ընտանիքում անախորժություններ շատ կլինեն։ Տեսեք, ես լվացել եմ, մաքրել եմ, դասավորել եմ, ամեն ինչը տեղը տեղին, հարսել աշխատանքից եկել է մանիկը, լցնում է տարաների մեջ եւ զակատում է։ Այդ դա է ընտանիքի սերը եւ ընտանիքի լույսը։ Մի փոքր տեղ է թողնում, որ էսենցիան ավելացնի։ Հիմա ավելացնում եմ 1 լիտրանոց լոլիկի տարայի մեջ 1 թեյ գթալ էսենցիա։ Նորից ջուր է ավելացնում եւ զակատում։ Իսկ 2 լիտրանոց տարայի մեջ կլցնի 1 թեյ գթալու կես 70% էսենցիա։ Սիրելի հետևորդներ ջան, եւ մնացածը կադրից դուրս կլցնի եւ կզակատի։ Զակատելուց հետո տաք այջալով կծածկենք, կթողնենք 1 օր, 2 օր, մինչև լիովին սառի տարաները, հետո կտեղավորենք իրենց տեղում։ Այսքանով ավարտում եմ այսօրվա հոլովակը, մաղթելով ձեզ եղեք առողջ եւ օրհնված։ Սիրելիներս, շնորհակալ եմ, որ դրական եք, շնորհակալ եմ, որ այդքան ջերմ եք։ Ստեսություն, մինչ նոր հանդիպում։ Ձեզ հետ էր ձեր շատ սիրելի տիկին Մարինեն եւ իր ընտանիքը։